Հայաստանում Արցախի ինստիտուտները պետք է գործեն, թե դուք եկել եք իշխանության նկատմամբ իրենց տեսակետի։ Ինչ հարցանքում ես շատ եմ։ Ես Վաչատուրյանը ասում եմ, գործում եմ ոչ ինչ անել։ Հայաստանը զբաղվում է Ես առաջի օրը ես գրավոր ներկայացրել եմ վարչապետին, որ առաջարկել եմ վարչություն ստեղծել հատուկ ծրագրերի վարչություն ստեղծել, որը գործել է 90-ականների թվականներին Մոսկովյան փողոցի վրա, այդ ծառայությունով անել, որ Ղարաբաղի ժողովրդին, ոնց որ դուք եք ձևակերպում, տեղ կաղնել, վերաբնակեցնել եւ այլն բոլոր հարցերը։ Ինչ է արձագանքել Նիկոլ Փաշինյանը մերժել։ Ինչ հիմնավորմամբ։ Չգիտեմ։ Արցախի հիմնավորը ձեր առաջարկը չի ասել, ինչի՞ չի։ Արցախի հետաքրքրում է, ինչու են մերժում Պարոն Բաբայան, ասում են օրինակ սպառնալիք է դա Հայաստանին։ Դուք ասում եք իրենց տեսակետը։ Ես չգիտեմ ինչի են մերժել, երևի կհանդիպեմ մի օր, եթե կհանդիպեմ, կտեսնեմ, կխոսեմ։ Արցախի հարցը ո՞նց պետք է լուծվի։ Նիկոլ Փաշինյանը այդ մասին քննարկումներ եւ հարցեր չբարձրաձայնել, չխոսել այդ մասին։ Նույնց եմ ասում, եթե ես Նիկոլ Փաշինյանին չեմ հանդիպել, չգիտեմ ինչի համար է մերժվել կամ մերժվելա, թե չի մերժվել։ Իսկ գրավոր եք ուղարկել ձեր առաջ։ Ես գրավոր եմ ուղարկել, ես Նիկոլ Փաշինյանի հետ 2 տարուց ավելա ես ոչ տեսել եմ, ոչ խաբար եմ, ոչ գիտեմ։ Ես ոչ մի ժամանակ Արցախի էջը փակված չեմ։ Ինչպես պետք է վերադարձը, Ինչպես է գնահատում են փաստը, որ իշխանությունը հայտարարում է, որ առաջիկայում արցախցիների իրավունքների եւ անվտանգության հարցի հետ կապված որևէ քննարկում չեն ծավալելու այդ մասի խաղաղության բանակցություններում, չի ներառվելու, ինչպես է կես փաստի մասին դուք։ Նույնը չեմ ասում, խնդիրը հետեւյալն է, մի րոպե թողեք կասեք։ Չէ, որտեւ դու հարց ես տալիս, հետո խոսում ինձ հետ միացի։ Մարու Բաբայանը մի րոպե պատասխան է Արցախի Արցախը։ Ես Խոստովանական տվել է, չէ, ես հարցնում եմ, օրինակ Նիկոլ Փաշինյանը հանձնեց կամ Արցախի իշխանությունները, Արցախի իշխանությունները ես բազմից սիմելյուտներում ասել եմ, Արցախը այս վերջի ամսի 19-ի դեպքերով հանձնել է Արցախի իշխանությունները իր քաղաքական ամբողջ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի առած քաղաքականությունը երբ ճանաչում էր Ադրբեջանի մասը, չնպաստեց Արցախի անդամանը։ Նպաստեց, որովհետև ես իմ ելույթներում ասել եմ, որ ֆինանսավորել, այն ձև անել, ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը Արցախում, ճիշտ չեմ համարում։ Պարոն Բաբայան, բայց չէ՞ որ սեպտեմբերի 19-ին Հայաստանը Հայաստանը ոչինչ չէր անում սեպտեմբերի 19-ին եւ կողքից ըստեղության նայում էին, թե ինչպես է Ադրբեջանը հարձակվել Արցախի վրա։ Հիմա արդյոք չի նշանակում, որ միայն ասել, որ Արցախի իշխանությունները հանձնեցին, տվեցին, հա, Արցախը ճիշտ է դա։ Խնդիրը հետևյալն է, որ Հայաստանի իշխանությունը չէր կարող ոչ մի բան անել, որովհետև չունի բանակ, չունի իր պաշտպանությունը, եւ Ադրբեջանը կոշտ հարց դրում է, որ չես կարող դու իմ ներքին հարցերին խառնվես։ Պետք է Հայաստանի իշխանությունը խնդրում էր Արցախի իշխանությունները, որ նստեն ուղիղ բանակցությունների։ Նրանք էլ դա բայկոտում էին, որտեղ Մոսկվայից ստացել էին կարգադրություն, որ դի բայկոտը։ Բայց Հայաստանի իշխանությունը հարցը երբ լուծվեց Արցախն Ադրբեջանի մաս, չէ՞։ Հայաստանի իշխանությունը Նիկոլ Փաշինյանը անձամբ Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում էլ ինչի մասին է խոսքը փաստորեն։ Բայց ինչի՞ է ձեզ թվում, որ Հայաստանի իշխանությունն է ճանաչել
Ադրբեջանը Ես ուզում եմ ասեմ բոլոր նրանք, ովքեր համաձայն են եղել ամսի 9-ի փաստաթուղթը ստորագրելու, քաղաքական բոլոր այդ ուժերը գրում են պատասխանատվություն, թե ովքեր դուք գիտեք։